Շնորհակալություն։ Եթե էլի մարդիկ կան, որոնք ուզում են հարց տալ, հանել, հանում եմ, պարոն Կապչյանյան։ Շնորհակալություն։ Հարցը ուղղում եմ տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար պարոն Գնելսանոսյանին։ Պարոն Սանոսյան, մենք տեղակենք, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցները տեղակայվել են հիմնականում Կոտայքի, Արատի, Արմավիրի մարզերում, ճիշտ է, մնացած բոլոր մարզերում էլ ունենք, բայց ավելի շատ մեծականակ մարդ տեղակայված են նշված մարզերում և նաև Երևանում։ Նաև նախորդ կառավարության նիստին գումար հատկացվեց համայնքներին, որպեսզի համայնքները կարողանան հոգալ տվել քաղաքացիների հրատապ կարիքները։ Խնդրեմ մի փոքր ներկայացնեք մարզպետարանների կամ համայնքապետարանների կողմից ինչ աջակցություն է տրվում նշված ընտանիքներին։ Շնորհակալություն։ Արդին կպատասխանի Գնել Սանոսյանը, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն, իսկապես կառավարության տարբեր որոշումներով նաև վաղը ևս մեկ որոշում կլինի և ընդհանուր կունենանք 3 միլիարդ 969 միլիոն դրամ, որ այս տարերին տրամադրվել է 10 մարզպետարաններին, որպիսի աշխատանքները կազմակերպեն, հիմնականում 3 ուղղությամբ՝ հյուրանոցներին վճարելու, սննդային կարիքները հոգալու համար և այլ կարիքների համար, և այդ պրոցեսը, հատկապես սննդի հետ կապված պրոցեսը, կազմակերպվում է հետևյալ եղանակով. Հյուրանոցներում, որպես կանոն 3 անգամյա սնունդ է տրամադրում, որի համար և այլ ծառայությունների համար վճարում է կառավարությունը, ունենք մարզերում մի շարք մասնագիտացված ընկերություններ, որոնց վճարում ենք 3 անգամյա սննդի մատակարարման համար, այսինքն կազմակերպությունը պատրաստում է և մարզում առաքում է այդ սննդամթերքը, և ունենք երրորդ տարբերակը, երբ որ կա, այսպես ասած, զամբյուղ կամ ցանկ սննդամթերքի, համայնքապետարանները համապատասխան խանութներից, սուպերմարկետներից այդ ցանկով որոշակի ժամանակահատվածի համար մի քիչ համայնքները տարբեր, համայնքա 7 օրվա համար, համայնքա 10 օրվա համար, երբեմն 2 շաբաթվա համար, այդ գնումները իրականացնում են և մատակարարում են մեր հայրենակիցներին։ Մենք նորից պետք է նշեմ, որ պատրաստ ենք բոլոր կարիքները բավարարել, փորձում ենք ամեն կերպ այնպես անել, որ որևէ մեկ ուշադրությունից դուրս չմնա, բայց եթե կան հայրենակիցներ, կխնդրեմ հատկապես մեր համայնքապետարաններ այցելել, նորից պետք է հիշեցնեմ, որ 64 վայրերում համայնքապետարաններում բացված են հումանիտար կայաններ, ովքեր զբաղված են այդ կարիքների գնահատմամբ և բավարարմամբ, այսինքն կլինի սննդային թե այլ բովանդակության հարցեր, եթե մեր հայրենակիցները մոտենան, կամ այնտեղ հեռախոսահամարներ կա տեղեկացնեն, մենք եթե ինչ-որ կարիք ուշադրությունից բաց է մնացել, անպայման կբավարարենք։ Արձագանք։ Ես հատուկ շեշտեցի, որ Կոտայքի մարզում, Արմավիրի և Արատի մարզերում ավելի մեծ ականակ է Լեռնային Ղարաբաղից մեր հայրենակիցների հոսքը, որտեղ այդ մարզերից հիմնականում կան բողոքներ, որ գրանցվել են թաղապետարաններում, ոչ օրինակ հումանիտար կենտրոններում կամ թեկուզ միասնական սոցիալական ծառայության գրասենյակներում, և աջակցությունը նրանց չի հասել, բայց ինձ թվում է, խնդիրը ավելի շատ ծանրաբեռնվածության հետ է կապված և այն մարզերը, որոնք որ գեր ծանրաբեռնված են, երևի սնունդները ավելի սննդի մատակարումը ավելի քիչ է, ուշ է հասնում։ Շնորհակալություն պարզաբանման համար։ Շատ լավ, ձեր բարձրացած հարցը գործընկերների հետ քննարկենք, համամիտ եմ ձեր հետ, իսկապես հատկապես Կոտայքում 25,000-ին մոտ մարդ կա, Արատում 18,000-ից ավել և մոտ 9,000 Արմավիրում, կարող է որոշ դեպքերում ժամանակային թերացումներ լինեն, բայց ես մեկ անգամ շնորհակալություն դիտարկումների համար գործընկերների հետ կնայենք, բայց կորդորեմ մեր հայրենակիցներին, իրենք եթե այնպես ստացվի, որ որևէ կարիք բաց է մնացել, հենց տեղյակ պահեն, արագ գործ են կարգավորել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Սանոսյան, Լիլիթ Ստեփանյան, համեցեք